Уважаемый зритель, будем признательны, если подпишешься на наш канал. Վիրավոր, երեխու մոտ գնացի, ինքը էսենց գրկեց ինկեր անայիտ, մեզ կներեք, ասում եմ ինչու, մենք ձեր հաղթած հողերը տվիք, այդ զինվորը մենակ տենայիք ինչ ձևի էր լացում, մենք մեր հողերի տերն ենք կլնելու, բոլոր դեպքերում, 91 թվից, չէ, այդ հողը հայի արունով է սնվել, էդի չի լինի Թուրքինը, մենք հարևան չունենք, ես հարևան չեմ տենում, չեմ էլ տեսել, շակալներ եմ տենում ամեն տեղ, որը սպասում են եպ ես դու, ոտըդ եպ աս սողալու ընգնես, որ մի անգամից վրատան ու սկսեն։